Սատանան մեկ-մեկ իրավիճակներ է բերում, որ հույսդ կտրես։ Մոռանաս ինչ խոստմունք ունես Աստծուց, ինչ տեսիլք ունես։ Գիտես դու կարաս ինչ որ իրավիճակում հուսախաբ լինես, բայց երբեք հույսդ մի կտրի։ Ասես չէ, սրա տակից դուրս չեմ գա։ Այս պարտքի տակից դուրս չեմ գա, այս կռվի տակից դուրս չեմ գա, այս աղքատության տակից դուրս չեմ գա, այս, չգիտեմ, ընտանեկան խառնաշփոթի տակից դուրս չեմ գա։ Սատանան միշտ ամեն ինչ անում է, որ հույսդ կտրես։ Հոբի գրքում 14-րդ գլխում այսպիսի խոսք կա, 7-րդ խոսք ասում է, որովհետև ծառն էլ տակավին հույս ունի։ Եթե կտրվի, դարձյալ կծլի եւ նրա ճյուղերը չեն պակասի։ Ասում է ծառը, երբ որ կտրում են, պատկերացրեք ինչ ասում Հոբը։ Ծառը, որ կտրում են, ասում է, տեսեք, կտրած ծառը, ասում է մեկը ինքը հույս ունի, որ ծիլ կտա տակից են արմատից տեսել եք, չէ՞ որ ծիլ է տալիս, նորից ծառ է դառնում։ Գիտե անշունչ մի բանը հույս ունի, պատկերացրեք, որ առաջ պետք է գնամ, չպետք է մնամ, ստեղ ինչ անեմ, կտրել են։ Հույս կա։ Քանի դեռ արմատներս հողի մեջ այդ կարամ ծիլ տամ։ Քանի դեռ կենթանի է արմատս, ինչ անենք, որ վերևը տարել են։ Արմատս կենթանի է, ուրեմն ես պիտի ծիլ տամ։ Քանի դեռ շնչում ես, հույս կա քո համար։ Հա? Քանի դեռ շնչ կա քթերիդ մեջ, ուրեմն հələ հույս կա։ Մի հանձնվի։